Ֆրանսիայի արտգործ նախարար Ստեֆան Սեժուրնեն Փարիզում պետքարտուղար Հենթոնի Բլինքենի հետ համատեղասուլիսում նշել է, թե խոսել են նաև Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, ընդգծել Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության սպառնալիքի մասին. Ֆրանսիացի պաշտոնյան հայտարարել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը այսօր կասկածի տակ է դրվում Ադրբեջանի կողմից, ըստ Սեժուրնեի Ադրբեջանի հռետորաբանությունը գնալով անվերահսկելի է դառնում. Մենք ավելի և ավելի շատ կեղծ լուրեր ենք տեսնում և նրանք հաճախ Հայաստանին են մեղադրում էսկալացիայի համար, թեև Հայաստանը հավանաբար միակ երկիրն է, որը ցանկանում է և փորձում է խուսափել հակամարտություններից աշխարհի այդ հատվածում. Եթե ավելի ուշադիր նայենք, ապա կգտնենք շատ ընդհանուր տարբեր և տարրեր և կնկատենք նմանություններ այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում Ռուսաստանի և Ուկրաինայի հետ, և ես կարծում եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք դրան Բաքվում COP29-ից 6 ամիս առաջ, հայտարել է Ֆրանսիայի արտգործնախարար Սեժուրնեն։ Այդ հայտարարությունն առաջացրել է բնականաբար Բաքվի վրդովմունքը, թեև այլ կերպ չէր կարող լինել, Ադրբեջանի արտգործնախարարությունը Սեժուրնեի հայտարարություններն անհիմն է անվանել, Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը նշել է, թե Ֆրանսիան ակնհայտ լարվածություն է ստեղծում տարածաշրջանում և խոչընդոտում խաղաղության գործընթացին։ Ըստ Հաջիզադեի, ֆրանսիական կողմը լայնորեն զինում է Հայաստանին ու խրախուսում տարածաշրջանում միլիտարիզմը, Ադրբեջանին մեղադրում ագրեսիվ ռետորաբանության մեջ։ Ֆրանսիայի արտգործնախարարը Բլինքենի հետ ասուլիսում նաև առաջարկել է Եվրամիության մակարդակով պատժամիջոցներ մտցնել ռուսական ապատեղեկատվություն տարածողների դեմ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարն ասուլիսում Հայաստանի մասին չի հիշատակել, փոխարենը խոսել է գազային ստեղծված իրավիճակից Ուկրաինային օգնելու հարցերից։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հանդիպմանն էլ այդ հարցերն են քննարկել, պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը նշել է, թե Ֆրանսիայի նախագահն ու ամերիկյան պետքարտուղարն իրենց վճռական աջակցությունն են հայտնել Ուկրաինային, միևնույն ժամանակ Բլինքենը նշել է, թե Վաշինգտոնը չի աջակցում Ուկրաինա ՆԱՏՕ-ի ցամաքային զորքեր ուղարկելու գաղափարին, որն առաջ էր քաշել Ֆրանսիայի նախագահը։ Ըստ պետքարտուղարության հայտարարության Բլինքենը և Մակրոնը քննարկել են նաև Չինաստանից բխող սպառնալիքները։ Նախորդին Պեկինում է եղել արտգործնախարար Սեժուրնեն, մայիսի սկզբին էլ նախատեսվում է Չինաստանի նախագահ Սի Ցինպինի այցը Փարիզ։ Այս շաբաթվաշ Բրյուսելում հանդիպումներից հետո ինքը Բլինքենն էլ մեկնելու է Պեկին քննարկելու ամերիկա-չինական հարաբերությունների կարգավորման հնարավորությունը։ Ըստ ամենայնի ամերիկյան կողմին հետաքրքիր է, թե ինչ քաղաքականություն է վարելու Ֆրանսիան ասիական ուղղությամբ և ինչու է Սի Ցինպինը միայն Փարիզ այցելու։ Իդեպ երեկ կայացել է Միացյալ Նահանգների և Չինաստանի նախագահների շուրջ 2 ժամ տևած հեռախոսազրույցը, հրապարակելված կոմունիկեում, որում թվարկվել են բազմաթիվ խնդիրներ երկու երկրների հարաբերություններում, բայց Ուկրաինայի պատերազմի հետ կապված թեման հիշատակվել է ընդամենը մեկ ձևակերպմամբ։ Բայդենը անհանգստացած է Ռուսաստանի պաշտպանական արդյունաբերական բազային Չինաստանի աջակցությամբ և եվրոպական ու տրանսատլանտյան անվտանգության վրա դրա ազդեցությամբ։ Փարիզում հանդիպումներից հետո Բլինքենը մեկնելու է Բրյուսել մասնակցելու ՆԱՏՕ-ի արտգործնախարարների հանդիպմանը, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Առևտրային Համաժողովին, նաև Հայաստանի Վարչապետի ու Եվրահանձնաժողովի նախագահի հետ երկկողմ հանդիպմանը։ Այդ հանդիպումը արդեն բուրըն կրքեր է հարուցել Բաքվում և Մոսկվայում։ Օրեր առաջ պաշտոնական Բաքուն հայտարարել էր, թե Եվրամիությունը և Միացյալ Նահանգները կիսելու են պատասխանատվությունը Հայաստանի ցանկացած ապակայունացնող գործողության համար։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Զախարովան էլ Telegram-ի իրեջում գրել էր, թե Հայաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ բարձր մակարդակի հանդիպումը մտահոգություններ է առաջացնում շատերի մոտ։ Նա նշել էր, թե ամբողջ աշխարհի աչքի առաջ Հայաստանը վերածվում է հավաքական արևմուտքի վտանգավոր ծրագրերի իրականացման գործիքի։